Նախագահ գործարարները այս տարի եւս հանդիպման ոճը չի փոխվել եւ եթե տարվա ընթացքում հանդիպումները եղել են կոպիտ ասած ոտքի վրա ինտերակտիվ, ապա տարեմուտից առաջ հանդիպումը կլոր սեղանի շուրջ է, երկարատև եւ մասամբ առանց լրագրողների։ Անցյալ տնտեսական տարին ամփոփելիս Ռոբերտ Քոչարյանը երկու սուր խնդիր առանձնացրեց, որոնք շարունակում են արդիական մնալ Հայաստանի համար։ Առաջին հերթին դա հասարակության սոցիալական շերտերի բևեռվածությունն է եւ երկրորդը՝ մայրաքաղաքի եւ մարզերի դարձյալ բևեռացված զարգացումները։ Խնդրի կարգավորումը դա Երևանի եւ քաղաքների արդեն կարելի ասել խոշոր եւ հեռավոր շրջանների զարգացման տարբեր տեմպերը մենք փորձում ենք լուծել ավելի մեծ բյուջետային հատկացումներով փոքր եւ միջին բիզնեսի զարգացմանը ավելի մեծ ուշադրություն իհարկե պետք է դարձնենք։ Որոշ քայլեր արվել են անցած տարիների ընթացքում, բայց մի հետաքրքիր բան, ինչ մենք անում ենք փոքր եւ միջին բիզնեսի համար եւ պարզեցված հարկը եւ հաստատագրված հարկատեսակները եւ մի շարք այլ հարցեր, մի փոքր այսպես լագով ուշացումով սկսվում է օգտագործվել ընդհանրապես բիզնեսի կողմից հարկերից խուսափելու համար։ Ընդհանուր առմամբ 2006 տնտեսական տարին նախագահն ամենաարդյունավետներից համարեց շարունակական 6-րդը, երբ մեր տնտեսությունը աճի արձանագրում մի քանի ցուցանիշ այս մասով 17 միլիարդով ավելացել են հարկային եկամուտները, բյուջեի կատարողականն առկա է, 20%-ով ավելացել են բյուջետային աշխատողների աշխատավարձերը։ Ինչպիսին է եղել այս բոլոր ցուցանիշների ազդեցությունը հասարակության լայն շերտերի վրա, երկրի նախագահը խնդրին նաև այս տեսանկյունից անդրադառնում։ Շատ են մեր մամուլում արծարծում հարցը, որ տնտեսական աճը չի անդրադառնում մեր ժողովրդի բարեկեցության վրա։ Շատ պարզ թվեր, ավտոմեքենաների ներմուծումը Հայաստան այս տարի 25,000 ավտոմեքենա է մոտավորապես ներմուծվելու Հայաստան տարվա կտրվածքով։ Անցած տարի այդ թիվը եղել է մոտ 20,000, 5,000-ով աճել։ Մենք վատը չենք, երբ ինքներս մեզ հետ ենք համեմատվում, սակայն իրավիճակը փոխվում է, երբ համեմատության մյուս եզրն է փոխվում։ Հաջորդ տարվանից էլ ինքներս մեզ հետ չենք համեմատվելու, խոստանում է Ռոբերտ Քոչարյանը։ Խոսքն այս դեպքում հարկային եւ մաքսային ոլորտներին է ուղված։ Հենց փորձում ենք մեզ համեմատել այլ երկրների հետ եւ հատկապես եվրոպական, արևելյան Եվրոպայի, նախկին Բալթյան երկրների հետ, վիճակը բարվում չի։ Եվ սա ուղղակի հուշում է, որ ստեղ կան մեծ ռեզերվներ այս գործում ավելի լուրջ արդյունքներ ունենալու համար։ Հաջորդ տարվա խոշոր նախագծերից նախագահն առանձնացրեց Իրան-Հայաստան գազամուղի շինարարությունը, Հրազդանի 5-րդ բլոկի մոդեռնիզացումը, Պարտիականացի նաև Նայիրիտը, իդեպ հարցիք տարվա իրադարձություններից, Ռոբերտ Քոչարյանը նաև կարևոր այն, որ երբ մի գիգանտ առաջացած կտավ իր սեփականի ոճը։ Հաջորդ տարի կշարունակվի Զվարթնոցի երկրորդ մասնաշենքի հնարավորությունը, Գյումրի Շիրակը կարգավորվի հնարավորություն տալով ունենալ այլ ընտրանքային օդանավակայան։ Եվ իհարկե շինարարության առաջանցիկ տեմպերի մասին, որին ադեկվատ չի եղել վերաբերմունքը ողջ տարվա ընթացքում հասարակության եւ մամուլի կողմից։ Վերջերս որոշ մտահոգություններ կային տնտեսագետների մոտ հետեւյալ կարգի, որ Հայաստանի տնտեսական աճը ապահովում է մի զգալի մասով շինարարությունը, եւ մտահոգություն կար, որ այսպիսի տեմպեր շինարարությունը զարգացման չի կարող ունենալ։ Ես թվարկեցի ցույց տալու համար, որ նույնիսկ եթե բնակարանաշինությունը մնա նույն մակարդակի վրա, իսկ այստեղ աճը ևս երևում է, ապա այս խոշոր ծրագրերի շինարարությունը մեկը հաջորդ տարի ևս ապահովելու է շինարական ոլորտի էական աճը։ Ֆինանսները փախչում են ոչ կային իրավիճակների, սակայն նախագահ Քոչարյանը խոստանում է, որ քաղաքականությունը չի վնասի բիզնեսին։ Ընտրական եւ նախընտրական 2007-ը անցնելու ենք սահուն։ Մենք քաղաքականությունը շարունակելու ենք այնպես, եւ գործադիրը աշխատելու է ավելի կազմակերպված, որ նախընտրական տրամադրությունները չազդեն տնտեսական գործունեության վրա։ Ֆինանսական շուկայում տարվա թերևս ամենատպավորիչ երևույթի դրամի արժևորման մասին գործարարներն իհարկե երկրի առաջին դրույթի հետ կիսել էին մտահոգությունները։ Բանկերները միանշանակ գոհ են տարվա արդյունքներից, բանկերի միության նախագահն է ասում։
Մեկ անգամ չէ, որ տարին տպավորիչ է համարվել հատկապես շինարարների համար։ Ներդրումային մեծ ակնկալիքներ ունեն, վերջիններս նաև 2007-ին սպասելիս։